կուսակցության փոխանց։ Արմեն Աշոտյանի հետ։ Աշոտյանն է, պարոն Աշոտ, մի փոքր առաջ։ Պարոն Աշոտյան, այս հրապարակում երկու իրականություն է, միտեղ բեմահարթակ է կիրակի օրը նախատեսված այսպես կոչված քաղաքացու օրվա առթիվ, մյուս տեղում ջահերով երթի համար դրված հարթակն է։ Այս երկու իրականությունների միջև է հայ ժողովուրդը, ինչպես չկրկնել սխալները, որպեսզի պատմության սխալներն էլ չկրկնվեն։ Ես չեմ հավակնում բանաձևել ճշմարտություններ եւ տալ փրկության ճանապարհներ, թեպետ աշխարհայացքով բժիշկ եմ եւ պարտավոր եմ ոչ միայն ախտորոշել, այլ նաև բուժում առաջարկել։ Բայց մինչ այդ ուզում եմ, օգտվելով այս ուղիղ եթերից, դիմել մեր բոլոր քաղաքացիներին, մեր բոլոր հայրենակիցներին, անկախ մեր, ձեր քաղաքական կարծիքներից, տարաձայնություններից, խնդրում եմ այսօր հընթացս միանալ այս երթին։ Այս երթը երկար է տևելու, 3-ից 4 ժամ, հատելու է Երևանի տարբեր բանուկ հատվածներ, շատերիդ հարմար կլինի միանալ, անգամ եթե հարմար չէ, մեկը ճիշտը միանալն է։ Գիտես, Զար ջան, ես նայում էի Հայաստանի այսօրվա բնակչության ծագումնաբանության քարտեզը, նու այսպես ասենք, էլի, այսօրվա 3 միլիոնանոց Հայաստանում առնվազն մի 300-400 հազարը ծագումով արցախցի են։ Առնվազն 1 միլիոնը ծագումով Արևմտյան Հայաստանից են եւ ցեղասպանություն վերապրածների ժառանգներ են։ Մնացած մեր բնակչությունն էլ 95%-ով հայ է, այսինքն, եւ ես զարմանում եմ, երբ որ երբեմն մեզ փորձում են հակադրել իրար։ Այսօրվա երթը իմ ողջ հարգանքով երթի ավանդական կազմակերպիչների հանդեպ վաղուց դադարել է լինել Դաշնակցության սեփականությունը, եւ կարծում եմ դա Դաշնակցության հաջողությունն է, որ այս հավաքները այլևս կուսակցական չեն, այլևս միայն իրենցը չեն, այլ իրենց շնորհիվ 90-ականներից սկսած բոլորինս են։ Հատկապես այսօրվա իշխանության պարագայում մասնակցել ջահերի երթին նշանակում է ունենալ դիրքորոշում։ Հեշտ է գալ երթի, երբ որ իշխանությունները հայամետ էին, այդպես էր նախորդ երեք նախագահների ժամանակ իրենց բոլոր տարբերություններով։ Հեշտ էր գալ երթի, միանալ ցեղասպանության միջազգային ճանաչման պրոցեսին, երբ որ թիկունքիդ պետություն էր։ Այսօր մեր թիկունքին պետություն չկա, որովհետև առհասարակ հայկական պետություն այսօր չկա։ Ավելին ասեմ, այդ պետությունը բռնազավթված է, օկուպացված է, այլոց կողմից դրված խամաճիկների ձեռքերում, եւ շատ դժվար է, բայց ավելի պատվաբեր է լինել պատվախնդիր եւ թասիբով այն ժամանակ, երբ որ նախագահն այդպիսին չի, վարչապետը այդպիսին չի, պարլամենտը այդպիսին չի, կառավարությունը այդպիսին չի։ Այսօր ավելի կարևոր է լինել հայ, քան հայ մնալ լեն օրերին, գիտեք։ Հիմա վերադառնամ ձեր հարցի սիմվոլիզմին, շատ լավ բան ասեցիք։ Ես չեմ ուզում մենք ընկնենք նիկոլական այս պրոպագանդայի կուտը, ուտենք այդ կապկանը, այդ որոգայթի մեջ չընկնենք, խի, որովհետև սրանք փորձում են հակադրել պարզ մարդկային երջանկությունները, կենցաղային հավեսով բաները թասիբին, հասկանում եք։ Բոլորս էլ սիրում ենք եւ խմել, եւ պարել, եւ ուրախանալ, եւ լավ ժամանակ ունենալ, եւ համերգի գնալ, բայց հակադրել համերգը պատվին սրիկայություն է, էս էլ է լավ բեմ։ Պարզապես սխալ ժամանակ է, սխալ մարդկանց օրոք է եւ չար նպատակներով է։ Թե չէ ինքնին վատ չի, որ մեր երկրում համերգ է լինելու, աստղեր են գալու, վատ է, որ դա ցեղասպանության հերթական տարելիցի հետ է շաղկապված, վատ է, որ դա Նիկոլենք անում են նախընտրական տրամաբանության մեջ, վատ է, որ հակադրում են, վատ է, որ հակադրում են ձեր ասա, եկեք դուրս գանք այս հակադրությունից։ Էս բեմը կյանք է, էս բեմը կենցաղ, դրանք չեն հակադրվում։ Էս բեմը թասիբ է ու պատիվ, էս բեմը հավես, դրանք չեն հակադրվում։ Էս բեմը իմ ցեղասպանություն վերապրած պապի բեմն է, էս իմ երեխեքի հավեսի բեմն է, դրանք չեն հակադրվում։ Երբ որ իրանք փորձում են մարդուն հակադրել, գիտես, հաց ուտես, թե աղոթես։ Իհարկե, շատ քիչ մարդ կգնա ճիշտ ճանապարհով, որովհետև ճիշտը այդ պահին աղոթելն է, բայց մարդիկ ունեն ինչ-որ ինստինկտներ եւ կարող է մեծ մասը գնա հաց ուտի։ Ոնց որ, հա, այսօրվա այդ բեմերի հակադրության մեջ։ Ես չեմ ուզում ասեմ, որ այս բեմը մեղք կա, այս բեմը քավություն։ Չէ, այս բեմն էլ է պետք կյանքում նախ եւ առաջ, որովհետեւ այս բեմը մեզ հայ է պահում, այս բեմն էլ մեզ պահում է ժամանակակից հայ։ Բայց խի է Նիկոլը բերել հակադրում իրար, որովհետեւ ուզում է կայֆը, այսպես ասած, հավեսը, այդ ամեն ինչը շահարկի, ինքը անգամ մեր, ոչ միայն մեր արյունն է շահարկում, մեր պատիվն է շահարկում, մեր անցած ճանապարհը, մեր մեռելներին, ինքը ինչ է սարքել։ Առաջ ունեինք մի հատ մեծ ցավի տեղ, հա, որը ցավի էր, հպարտության չէր, դա Ծիծեռնակաբերդ էր, խի հպարտության չէր, որովհետև այդտեղ կորուստների, միայն կորուստների, եւ ունեինք հպարտության գերեզմանատուն։ Հպարտության գերեզմանատունը Եռաբլուրն էր, որտեղ էլի ցավ էր, էլի կորուստ էր, էլի արտասուք էր, բայց պատվի, որովհետև հաղթանակած էին, բայց արժանապատվության, որովհետև այդ հողի մեջ թաղված տղերքից ծլում էր հայկականության ապագան։ Այդ մարդիկ իրանցով պարարտավորել էին այն հողը, որի վրա հայությունը ծաղկում էր։ Այսօրվա Եռաբլուրը, որ Նիկոլը սարքել է երկրորդ Ծիծեռնակաբերդ, երկրորդ կորուստի սգի, տղես է, գալիս է։ Էս է պրոբլեմը։ Այսինքն ես իրան չեմ ներում այսօրվա բեմը էս երկրորդ, ոչ թե նրա համար, որ համերգ է անում, այլ որ ինքը ուրացել է էս բեմը եւ փորձում է հակադրել մարդու ապրելու ցանկությունը մարդու արժանապատվությանը։ Եվ սա ամենամեծ մեղքն է, որ նա գործում է։ Թե ընթացքում ինչ է բարբաջում, այսօր ինձ էլ է հիշել, ՀՀԿ-ին է հիշել, ես իմ խոսել է, այդ սա հեչ, բայց ինքը խփում է մեր արժեհամակարգին։ Դրա համար ես ուզում եմ նորից առիթից օգտվելով ասել, որ նախ եւ առաջ ազատություն բոլոր այն մարդկանց, ովքեր հիմա նստած են տնային եւ բանտային կալանքում ու չեն կարող գան։ Ես 2.5 տարի չեմ եղել այս երթերին եւ այսօր չէի կարող չգալ։ Դե ուզում եմ լինել այս ընտանիքի մաս, իմ ժողովրդի մաս, այդ ուսը զգալ իրանց։ Ես ազատություն մաղթելով ոգեկոչենք բոլոր հայկական բոլոր ցեղասպանությունների զոհերի հիշատակին, այդ թվում Արցախից բռնի տեղահանված, էթնիկ զտման ենթարկված, զոհված արցախցիների հիշատակը։ Եվ խնդրում եմ բոլորիդ, եկեք ստեղ, 25-ին կարա գաք էլի ստեղ ցկցկաք, բայց իմացեք, որ նա Նիկոլը օգտագործելու է ձեր այդ ցանկությունը պրոստը հավեսով ժամանակ անցկացնելու։ Վաստակեք այսօր ուրախանալու իրավունքը լինելով այստեղ այս բեմին եւ մեջքով այն բեմին։ Այսօրվա արևելքը, որտեղից հայկականությունը կենդանության նշան է տալի, այս բեմն է։ Թե հետո ինչ կանեք, կանեք։ Աստված ձեզ դատավոր։ Կարծում եք կա դրսից ուղիղ հրահանգ, երբ Փաշինյանը փորձում է մոռացության տալ ցեղասպանությունը եւ ինքը նշել էր նաեւ, որ պետք է ցեղասպանության զոհերի թիվը ճշգրտել, որպեսզի ավելի հստակ լինի։ Լոր ջան, ես այն մարդկանցից եմ, որոնք այս թեմայի վրա 18 թվականից հանրության ուշադրությունը հրավիրում է եւ ահազանգում էի։ Ես Նիկոլի եւ արտգործնախարարների այդ բոլոր ժամանակահատվածում ելույթներին 18-ից սկսած հետևում եմ։ 18 թվականից սկսած Նիկոլը որտեղ գնացել է միջազգային բարձր ամբիոն, ԵԽԽՎ լինի, Եվրոպառլամենտ լինի, ՄԱԿ-ի Գենասամբլեա լինի, ինքը գրեթե չի խոսել ցեղասպանության մասին։ Արարատ Միրզոյանը սպիկեր էր Մոսկվայում 19 թվին, ցեղասպանության մասին չի խոսել։ Իրենք այս թեման ուրացության ծրագրով եկել են իշխանության ու 44 օրյա պատերազմից հետո բացահայտվել են եւ հիմա էլ ավելի լկտիաբար են դա անում, որովհետեւ մարսել են, որովհետեւ դա ծրագիր է, որովհետեւ դա ոչ թե դիվանագիտական սխալ է, կամ հիմար են, անզոր են, դեբիլ են, տգետ են, չէ, չէ, իրանք չարամիտ են, իրանք իմանալով եւ դիտավորյալ են այս ամեն ինչը անում։ Այդ թվում ցեղասպանության ուրացումը, դրա մասին զգուշացրել եմ ես իմ կուսակիցները դեռևս 18-19 թվականին։ Եվ հիմա խաղը ավելի բաց է։ Մարսել է նախորդը, գալիս է նոր թիրախի։ Սա է։ Շնորհակալ եմ։